Ողջույն Նիկոլի Էժանագին տեսարաններով սնվող իմ հայ ժողովուրդ, այսօր Հայաստանում ԱՄՆ-ի շահերը սպասարկող և հիմնականում Հայաստանի պետական շահերին դեմ աշխատող լրատվականներից մեկը լուր է տարածել, թե իբր Նիկոլենք ցանկանում են Սերժ Սարգսյանի հրաժարականի օրը, ապրիլի 23-ը, դարձնել ոչ աշխատանքային օր, հրճակելով այն որպես քաղաքացու օր, քաղաքացու տոն։ Չգիտեմ, որքանով է այս լուրը հավաստի, բայց ես անկեղծորեն շատ եմ ցանկանում, որ հենց այդպես էլ լինի և կոչ եմ անում Նիկոլին իսկապես ապրիլի 23-ը հրճակել քաղաքացու օր։ Քաղաքացու օր, որովհետև ապրիլի 23-ը իսկապես պատմական օր է մեր նորանկախ պատմության կյանքում, երբ դեմ առ դեմ էին կանգնել երկու քաղաքական գործիչներ, մի կողմից Նիկոլը, ով ցույց տվեց և դեռևս մարտի 1-ին էր ցույց տվել, որ ամեն գնով պատրաստ է բռնազավթելու իշխանությունը, թքած ունենալով և մեր քաղաքացիների անվտանգության վրա և մարդկային կյանքերի վրա, իսկ ապրիլի 23-ին նա ցույց տվեց նաև, որ իր համար մեր ժողովրդի ամենակարևորագույն երկու ցուցիչները, որոնցից մեկը արցախյան առաջին գծի անվտանգությունն է, և նա թքած ուներ, որ հնարավոր է այս քաղաքացիական անհանդուրժողականության և փողոցով իշխանությունը բռնազավթելու գործընթացին անախուրդ չմնա, մեր հակառակորդն ու ռազմական գործողություններ սկսի, նա թքած ունեցավ նաև առաջին գծում կանգնած մեր զինվորների անվտանգության վրա, և մյուսը դա հայոց մեծ եղեռնի հիշատակման օրն էր, ապրիլի 24-ը, և ապրիլի 23-ին դարձյալ Նիկոլը թքած ունենալով այդ մեր համընդհանուր իրողության ապրիլի 24-ի զոհերի հիշատակման տարելիցի վրա, նա փաստացի շանտաժ արեց իշխանություններին, շանտաժ արեց Սերժ Սարգսյանին, որպեսզի վերջինս հրաժարական տա։ Այսինքն, այստեղ մենք ունենք մի կողմից Նիկոլ, ով փայլուն ցուցիչ է հակապետական մտածողության, թքած ունենալ բոլոր արժեքների ու սրբությունների վրա հանուն իշխանության, և մյուս կողմից մենք ունենք Սերժ Սարգսյան, ով դրսևորեց իրեն որպես պետական մտածողությամբ հայրենասեր մարդ, ով փաստացի չգնաց ամեն գնով իշխանությունը պահելու, նա ստիպված հրաժարական տվեց, որպիսի ապրիլի 24-ը Նիկոլենք հարամ չանեն և մենք որպես ազգ խայտառակ չլնենք ամբողջ աշխարհով, և իշխանությունը զիջեց։ Ես իհարկե սխալ եմ համարում Սերժ Սարգսյանի այդ քայլը, և հիմա էլ համարում եմ, որ նա կամ պետք է չգար վարչապետ, թողնելով այդ տեղը Կարեն Կարապետյանին, կամ եթե եկել էր, պետք է հրաժարական չտար, որովհետև մենք ունենք փաստեր, օրինակ, ես օրինակ բերեմ, երբ Յանուկովիչը ինքը վախեցավ ճնշել Մայդանը և վախեցավ Բախումներից ու հրաժարական տվեց, դրա արդյունքում Ուկրաինան փաստացի կորցրեց Դոնբասը, Լուգանսկը, Ղրիմը և 13,000-ից ավել մարդ զոհվել է արդեն այսպես կոչված ներքաղաքացիական պայքարի արդյունքում Ուկրաինայում։ Այսինքն, դեռևս մենք պետք է աղոթենք, որ Սերժ Սարգսյանի հրաժարականի արդյունքում իշխանությունը բռնազավթած Նիկոլենք մեր երկիրը չեն տանի այդպիսի սցենարով, մեր և այս հեղափոխության արդյունքում Հայաստանը կանգնած չի կանգնի երբևէ լրջագույն կորուստների և պետականությանը սպառնացող վտանգների առջև, սա պատմությունը ցույց կտա։ Ամեն դեպքում մենք այո պետք է այդ օրը հրճակենք որպես քաղաքացու օր, պետք է անընդհատ խոսենք այդ մասին և հստակ ընդգծենք այս երկու գործիչների հակամարտության մեջ նրանց մտածողության տարբերությունները, ես նորից եմ ուզում կրկնել, մենք այստեղ ուղղակիորեն տեսել ենք դրսևորումներ Նիկոլի կողմից որպես պետական մտածողություն չունեցող և ամեն գնով իշխանությունը զավթելու պատրաստ գործչի, և Սերժ Սարգսյանի դեպքում պետական մտածողություն ունեցող և ամեն գնով իշխանությունը պահել չձգտող գործչի հակասության մեջ։ Նաև ես ուզում եմ այդ օրը հնչի որպես քաղաքացու օր, որովհետև ապագայում այդ օրը նշվելու է որպես քաղաքացիներին խաբել թույլ չտալու օր։ Մեր քաղաքացիները ամեն տարի ապրիլի 23-ին պետք է դուրս գան փողոց, ապագայում դա այդպես է լինելու է, և Նիկոլին օրինակ բերեն որպես ժողովրդին խաբող, որպես սեփական ամբիցիաների համար ժողովրդին օգտագործող մեկին, և դա որպես օրինակ դնեն սեղանին ու թույլ չտան, որ ապագայում մեր քաղաքական դաշտը նոր Նիկոլներ ծնի, և այլևս Նիկոլի մտածողությամբ օժտված որևէ քաղաքական գործիչ և անհատ իրավունք չունենա և հնարավորություն չունենա ժողովրդին խաբելով բռնազավթելու իշխանությունը։ Եվ այդ օրը հենց այդ օրն է լինելու, մենք պետք է ապրիլի 23-ը նման օր հրճակենք։ Ես ուզում եմ նաև հստակ ընդգծել, որ ապրիլի 23-ը իսկապես շրջադարձային օր էր, որովհետև մինչ այդ ընդդիմադիր Նիկոլը բազմաթիվ խոստումներ, PR տեխնոլոգիաներ,
վերելուցություններ հրամցնելով մեր հասարակությանը տարիներ շարունակ, փաստացի այդ օրվանից հետո ինքը արդեն որպես իշխանության կրող սկսեց հերքել ինքն իրեն։ Եվ այս ընթամենը 1 տարվա ընթացքում, որը ապրիլի 23-ին, ասես ասենք, կլրանա, Նիկոլը սկսեց արդեն որպես իշխանություն ապացուցել մեր ժողովրդին, որ ինքը խափում է, որ ինքը իրականում տարիներ շարունակ խափել է մեր ժողովրդին միայն սեփական իշխանության համար, որպեսզի կարողանա գալ իշխանության, եւ այս առումով սա եւս շատ կարեւոր է լինելու, որպեսզի մեր հասարակությունը, մեր քաղաքացիները այլևս դեմագոգ, պոպուլիստ քաղաքական գործիչներին չհավատան եւ հետևեն այն քաղաքական ուժերին եւ գործիչներին, ովքեր ունեն հստակ ծրագիր, մեխանիզմներ, թիմ այդ ծրագրերը կյանքի կոչելու համար։ Ես կարծում եմ, որ իրականում մենք եկել հասել ենք մի կետի, երբ այլևս սուտ խոստումներով, ժողովրդին խափելով, դեմագոգիկ եւ պոպուլիստական ելույթներով քաղաքացու կյանքը, քաղաքացու անվտանգությունը չես կարողանում բարձրացնել, եւ սա Նիկոլինքն է ապացուցում, հետեւաբար մեր ժողովուրդը ինքը ունի շատ կարևոր վերլուծությունների առիթ։ Եվ Նիկոլենք, եթե իսկապես այդ տոնը նվիրեն մեր ժողովրդին եւ ապրիլի 23-ը դարձնեն քաղաքացու օր, իրենք հենց դնելու են սկիզբը, որ քաղաքացիները սկսելու են մտածել. լավ, մենք մերժեցինք Սերժ Սարգսյանին, մենք դուրս եկանք փողոց եւ մեր ուզած մարդուն բերեցինք իշխանության, չնայած ասեմ, որ փողոց դուրս եկած մարդկանց ճնշող մեծամասնությունը չէր, երբևէ չէր պատկերացնում, որ Նիկոլի նման մեկը կարող է լինել մեր երկրի ղեկավար, եւ եթե այդ պահին իրանք հասկանային, որ Սերժ Սարգսյանին մերժելով Նիկոլին են բերում իշխանության, կգնային տուն։ Բայց ամեն դեպքում իրողություններն այլևս փաստ են, մենք պետք է ընդունենք։ Հիմա այս քաղաքացիները սկսելու են մտածել, լավ, բերեցինք Նիկոլին, ինչ արեց Նիկոլը։ Աշխարհակաղակական գործընթացներում խափեց եւ ժողովրդին եւ աշխարհակաղակական բևեռներին։ Մինչ այդ ասում էր, որ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները պետք է ձևաչափը փոխենք եւ դուրս գանք ԵԱՏՄ-ից, հիմա ավելի խորն է մտնում ԵԱՏՄ-ը։ Մինչ այդ ասում էր, որ երկիրը թալանել են, որ երկիրը կողոպտել են, կոռուպցիան եւ կաշառակերությունը թույլ չի տալիս, որ Հայաստանը զարգանա, դրա համար են մարդիկ վատ ապրում, հիմա արդեն քիչ-քիչ ապացուցվում է, որ այդքան էլ այդպես չի, եւ իրականում տեսեք, մի կողմից ասում են կոռուպցիան ու կաշառակերությունը, որ չլինի մարդիկ լավ կապրեն, բայց իրանք եկել են, իրանք իրանց թայֆով իրաց վերահսկում են կամ չեն վերահսկում, մենք տենց էլ չգիտենք հիմա կոռուպցիա կա թե չկա, իրա թայֆեն լավա ապրում թե վատա ապրում, բայց տեսնում ենք, որ ակնհայտորեն այդ մարդկանց կյանքում բանա փոխվի։ Ամեն երեկո կարող տեսնեք իրա թայֆի ներկայացուցիչներին քաղաքի լավագույն ռեստորաններում նստած։ Եվ այս իմաստով իրանց թայֆի կյանքը փոխվել է, բայց հասարակ քաղաքացիների շատ-շատերի կյանքը վատացել է, իսկ պետական ապարատում աշխատողների մի մեծ մասն էլ հեսա գործազուրկ են դառնալու կամ ստիպված արտագաղթելու են Հայաստանից կամ դուրս են գալու փողոցով Նիկոլի դեմ պայքարելու։ Օրինակ ես կարող եմ նշել, որ այսպես կոչված հեղափոխությունից անմիջապես հետո, օրինակ Ալավերդու Բղնձած Զուլանը փակվեց, այնտեղ մարդիկ մնացին գործազուրկ։ Այս մարդկանց մի մասն էլ էր հաստատ պայքարում Սերժ Սարգսյանի դեմ եւ ցանկանում, որ Նիկոլը գա իշխանության։ Փաստն այն է, որ այսպես կոչված հեղափոխությունից հետո, ապրիլի 23-ից հետո քաղաքացիների կյանքը չի լավացել։ Մարդիկ որովե ռեալ փոփոխություն իրենց կյանքում չեն տեսնում։ Տեսնում են միայն շոուներ եւ էժանագին PR, որպեսզի մարդկանց տեսարաններով կերակրեն եւ հնարավորինս երկար սեփական իշխանությունը պահեն։ Սա է այսօր կատարվում, ուրիշ ոչ մի բան։ Դրան ամիտված եւ մարտի 1-ի այսպես ասած քայլիերթը, որի վերջում Նիկոլը իրա կռուգի հետ գնում սրճարաններից մեկում նստում, իրա համար տենց ասում խոսում խնդում են։ Սրա մասին է խոսում նաեւ, գիտեք, ես նույն ապրիլի 23-ը, ես էլ հերթական տեսարաններից մեկը լինելու։ Դրա մասին է խոսում նաեւ Ռոբերտ Քոչյանի նկատմամբ տեղի ունեցող քաղաքական վենդետան։ Այսինքն ես մարտիկ միակ բանը, որ դեռևս կարողանում են անել, էժանագին շոուներ են կազմակերպում եւ դա փորձում հրամցնել մեր հասարակությանը եւ մարդկանց ասում են, ախպեր, լավ, ոչինչ, որ ձեր սառնարանը դատարկ չի կարողանում հաց ուտել, գոնե տեսարաններ կերեք, ապրեք, մենք էլ մեր իշխանությունը դրա հաշվին ձգձգենք։ Դրանա միտված լինելու նաև անցումային արդարադատություն կոչեցյալը, որը կոնկրետ հակապետական ծրագիրա եւ Հայաստանը որպես պետություն կանգնեցնելու է կրախի առաջ։ Առանց այն էլ տնտեսապես ծանր վիճակում գտնվող Հայաստանը կոնկրետ դնելու է կրախի առաջ եւ մեր երկիրը դրանից հետո այլևս երբեք չի զարգանալու։ Հիշեք խոսքերս։ Ես դեռևս որևէ վերելուցության մեջ սխալ թույլ չեմ տվի, ինչ ասում եմ լինում է։ Խնդիրը փաստացի հետեւյալն է։ Մեր ժողովուրդը ինքը պետքա որոշի, շարունակումը տեսարաններ ուտելով ապրել, թե արդեն կոնկրետ խնդիրներ ա դնում։ Ասում է, լավ, ինգեր, էլ պետք չի դու ցույցեր անես, հանրահավաքներ անես, փողոցներ փակես, փորձես քայլես մեր հետ։ Մեկա մենք բոլորս հասկանում ենք, որ դու մեր հետ քայլում ես, մեզ ճամփում ես տուն, գնում ես Ամիրյան փողոցի երկրորդ շարքը փակում ես քո ավտոմեքենաներով, անհարմարությունները ստեղծում բոլոր քաղաքացիների համար, քո մեր կաֆեում նստում ես։ Այդ տեսարանները պետքա վերջ տալ։
դրանք որովե լավտեղ չեն տանում։ Հիմա այս իմաստով ես խնդրում եմ անպայման ապրիլի 23-ը հրճակեք քաղաքացու օր, եւ անպայման մենք պետք է հասնենք նրան, որ քաղաքացիները հակասության մեջ դնելով Նիկոլ Փաշինյանի եւ Սերժ Սարգսյանի կերպարները, իրենք իրենց համար վերելուծեն, ով իրեն ինչպես դրսեւորեց, ով ինչ արեց, որպեսզի ընթացքում հասկանան, որ մենք գործ ենք ունեցել պետական գործի Սերժ Սարգսյանի եւ պետության շահերի դեմ աշխատող, սեփական երկրի սահմանադրությունը տապալող մի մարդու հետ, ով ամեն գնով ուղղակիորեն տիրացել է իշխանությանը եւ որովե լավ բան չի արել իր քաղաքացիների համար։ Ընդհանրապես իր թայֆային տեղավորել է պետական ապարատում, այդտեղ էլ շատ սուբյեկտիվ, եւ հիմա արդեն լավ հասկանալով, որ հասարակությունը իրանից քիչ-քիչ սկսում է հիասթափվել, իսկ ապագայում զզվելու է, իր համար նոր պլատֆորմ է ստեղծում իդեմս պետական ապարատի, որը այտենց կարողանա այդ մարդկանց ստիպողաբար խափելով, համոզելով, ամեն մեկ իր գործը չկորցնելու համար դուրս գա փողոց, քայլեն իր հետ փողոցում, որ ինքը տեսարանը ծախի, ասի տեսեք, ժողովուրդը իմ հետ է, ժողովուրդը ինձ է պաշտպանում։ Բայց գիտեք, հասկացող բան իմաց քաղաքացիներն այլևս ամեն բան զգացին եւ հասկացան։ Եվ ընդհանրապես 1 տարի էր պետք, որ մեր հասարակությունը հասկանա ում հետ գործ ունի։ Եվ իրականում Սերժ Սարգսյանը ինքը երբ հրաժարական տվեց, կարծում եմ ինքն էլ մտածեց, որ ավելի լավա ես հնարավորություն տամ հասարակությանը, թող իրանց ուզած մարդունում ես պային հերոսացնում են բերեն իշխանության, ու իրենք իրենց մաշկի վրա զգան իրականում, իրենք ճիշտ են թե սխալ, Նիկոլը ճիշտ էր ասում թե սխալ, Սերժ Սարգսյանը իր հրաժարականով այդ շանսը տվեց հասարակությանը, որ հասարակությունը այլևս ոչ թե հավատա կամ վստահի անձերին, այլ ինքը անցնի այդ ամեն ինչի միջով, ճիշտ է, ես համաձայն չեմ էլի Սերժ Սարգսյանի հրաժարականի հետ, բայց միևնույնն է, ինքը այդ շանսը տվեց հասարակությանը, եւ հիմա քաղաքացիները իրենք անցնում են իրենց իսկ եփած բորշի միջով, իրենք իսկ իրենց իշխանության բերած մարդուց հիասթափվում են։ Եվ այս ամեն ինչը երկու տեղ ունի տանելու։ Կամ տանելու է խորը հիասթափության եւ մեր պետությունը լուրջ խնդրումների առաջ է կանգնելու, կամ մեր քաղաքացիները իրենք իրենց սխալից դասեր են առնելու եւ այլևս չեն հավատալու դեմագոգ ու պոպուլիստ քաղաքական գործիչներին։ Եվ այլևս չեն հավատալու ամեն մեկին, ով դուրս է գալիս ու սկսում է անհասկանալի եւ չհիմնավորված ստեր փչել, խափել սեփական ժողովրդին։ Այ ապրիլի 23-ն է տորնա լինելու, լինելու է քաղաքացու օր, երբ քաղաքացին այլևս հայտարարելու է, որ որևէ մեկը չի կարող խափել ինձ, որ որևէ մեկը հանուն իր իշխանության, իր ամբիցիաների չի կարող տրորել ինձ, չի կարող իմ էմոցիոնալ լարերի վրա խաղալով իշխանությունը բռնազավթել եւ բարեկեցիկ դարձնել միայն սեփական թայֆայի կյանքը, եւ ապրիլի 23-ը պետք է լինի հենց այդ օրը։ Դրա համար ես խնդրում եմ Նիկոլին, այո, հրճակիր ապրիլի 23-ը քաղաքացու օր, դարձրու այդ օրը ոչ աշխատանքային, եւ կտեսնես, որ ապագայում այդ օրը լինելու է քո նմաններին փախարակելու, քո նմաններից մեր պետական ապարատը զերծ պահելու շատ կարեւոր օր։ Ինքդ դիր այդ ֆունդամենտը, որ ապագայում մենք ստիպված չլինենք քո փոխարեն դա անելու։ Սիրելի քաղաքացիներ, սիրելի հայրենակիցներ, ես ամենայն դեպս պայքարել եմ առաջին իսկ օրվանից, որպեսզի թույլ չտամ ձեզ խափեն։ Դուք ինչ չեք հավատացել։ Իմ նման շատ տղաներ այսօր էլ պայքարում են, որ թույլ չտան ձեզ խափեն։ Մեր պայքարն իմաստը դա է։ Մենք չենք պայքարում, որովհետև պաշտոն ենք ուզում։ Ես Սերժ Սարգսյանի ժամանակ էլ պաշտոն չեմ ունեցել, բայց խնդիրը հետևյալն է։ Ժամանակն է, որ դուք ինքներդ հասկանաք, որ պետք է թույլ չտաք, որ ձեզ խափեն։ Պետք է ամեն մեկին չհավատակ եւ ընդունեք միայն ծրագրային, գաղափարական, ասելիք ու թիմ ունեցող, տեսլական ունեցող քաղաքական գործիչների եւ ուժերի։ Եվ սա ամենակարևորագույն մեխն է, որը պետք է թույլ տա, որ մեր պետությունը զարգանա։ Քաղաքացին այո երկրի տերն է, բայց քաղաքացին պետք է ունենա այնքան իրավագիտակցություն եւ այնքան մեծ աշխարհընկալում, որ երբեք արկածախնդիրներին, կարիերիստերին թույլ չտա սեփական ժողովրդին խափելու գնով հասնել իշխանության։ Շնորհակալ եմ, կարծում եմ այս թեման դեռևս շատ է խոսվելու, որովհետև այսօր ես շփվելով մեր հասարակության տարբեր շերտերի հետ զգում եմ խորը հիասթափություն, նույնիսկ արդեն իսկ մարդիկ կան, ովքեր իրենց ճղում էին Նիկոլի համար, սկսել են նրան ատել, շատերը արդեն նույնիսկ բացեիբաց նրան քննադատում եւ ոմանք նաեւ հայհոյում են։ Եվ ես ցավ եմ ապրում սրա համար, որովհետև այնպես չի, որ սրանից ուրախանում եմ։ Ես հասկանում եմ, որ ես հիասթափությունը լավտեղ չի տանելու, բայց մի բան հստակ, որպես երիտասարդ սերնդի ներկայացուցիչ խնդրում եմ ձեզ, սիրելի քաղաքացիներ, այլևս թույլ չտաք, որ ձեզ խափեն, այլևս թույլ չտաք, որ փողոցով մեր երկրում իշխանություն փոխվի, դա քանդում է մեր պետությունը, եւ այլևս ամեն մեկին մի հավատացեք,
ամեն մեկի ասածը լուրջ մի ընդունեք, որովհետև մարդիկ բոլորն էլ Աստծո կողմից ստեղծված մահկանացուներ են եւ սխալական։ Նրանք բոլորն էլ կարող են խաբել, կարող են ստել, բայց հասարակությունը ինքը պետքա իմունիտետ ունենա նման ստերից, խաբեբաներից պաշտպանվելու համար։